Ինչպես նաև շատերս հրաժարվել էին ընդհանրապես ուղիղ խոսքով իր տեսակետները հրապարակել մեր հարթակներում, բայց այնուամենայնիվ չեն կարող չանադառնալ իր հարցազրույց կոչվածին, ասուլիս կոչվածին, քաղաքական գործիչների փորձագետների միջոցով փորձելու հանրությանը ճիշտ դիտանկյունից ներկայացնել այնինչ ինքը հայտարարել։ Շնորհակալ եմ նորից, պարոն Համբարձումյան, մեզ միանալով։ Հիմա կխնդրեմ միջև մասնավոր հատվածների անցնելը ձեր ընդհանուր գնահատականը հարցազրույցին, ասուլիսին, ինչ կետեր դուք կառանձնացնեիք, և ձեր գնահատմամբ ինչով է պայմանավորված Փաշինյանի վախը լրատվամիջոցներից ազատ ասուլիս անցկացնելու վախը, ինչ հետ է կապացված։ Ես պետք է խոստովանեմ, որ շատ երևի 6-7% են ընդհանուր այդ հարցազրույցին այլ, ինչու է վախենում Փաշինյանը լրագրողների հետ շփվելուց, որովհետև Փաշինյան Նիկոլը վախենում է ճշմարտությունից։ Դրա համար Փաշինյան Նիկոլը վախենում է լրագրողների հետ շփվել, դրա համար նա վախենում է, որ կարող է անհարմար հարցեր հնչեն, իսկ Փաշինյանի այսպես ասած կրուտ լինելու հնարավորությունները անսպարտ չեն։ Եվ ամեն անգամ, երբ որ սուր հարցեր են հնչում, շատ դեպքերում ինքը ընկնում է հիմար իրավիճակների մեջ, խափում է, հետո խափը իր խափելը փորձում է մի քիչ բանանից մեկ այլ կերպ ներկայացնել, ավելի մեծ խափություն է իրականացնում, և դա հետագայում դառնում է նաև քննարկման առարկա, մեմեր են դառնում սրասատերին արդեն լեգենդներ են հնչում, հա, և սա իրեն բան է անում, իր վրա ազդեցություն է թողնում, դրա համար Փաշինյան Նիկոլը հնարավորինս փորձում է չշփվել լրագրողների հետ կամ շփվելուց այն լրագրողների հետ շփվել, որոնք որ կարող են իրեն տալ այնպիսի ձևաչափով կազմակերպել այդ ամենը, որ անհարմար հարցերը չհնչեն։ Ես մի քանի դրվագի մասին այնուամենայնիվ ուզում եմ խոսալ, դատաիրավական այդ բարեփոխումների մասին էր խոսում, Ջանգիրյան Գագիկի հետ կապված այդ արտահոսքի հետ ինքը խոսեց, շարունակում է այս անձնավորությունը, Բորիս ջան, շարունակում է Փաշինյան Նիկոլը պնդել, որ անկախ դատական համակարգ ունենալը իրենց իդեալն է, չնայած որ 4 տարի է այս մարդը փորձում է իշխանության բոլոր ճյուղերը կենտրոնացնել իր ձեռքում, նույնիսկ լրատվամիջոցներին է փորձում ազդեցության տակ գցել, նույնիսկ հասարակական ակտորներին է փորձում ճիշտ է շատ ազդեցություն ունեցող գցել իր ազդեցության տակ, բազմաթիվ ձևով ազդում այդ մարդկանց վրա, աշխատանքներից է հեռացնում, ու սերրական բնույթի կոմպրոմատներ հավաքում, դե ինչ որ իրեն են անել, այս առումով պետք է ասել, որ դա էլ անում է ինքը ուրիշների վրա, հա, և իր հեճուկս այդ ամենի, իր հեճուկս բազմաթիվ ձայնագրությունների, իր հեճուկս նաև վերջին ձայնագրության այս մարդը ընդունում է, որ իրենք են ուզում ազդել դատական իշխանությունների վրա, սա նույն այստեղ ռուսները կասեին մածսա զրել, առանց հայոյանքի ուղղակի այս պնդումներին հնարավոր չէ բանանել, մոտենալ, երկար բարակ խոսում էր նաև Արցախյան հիմնահարցից, նա էլի փորձում էր բանանել, ներկայացնել ժողովրդին իբր թե Արցախյան այս ստատուս քվոն դա նախկինում տեղի ունեցած ինչ-որ բանակցային գործընթացների արդյունքում է, հետևանքով է ձևավորվել, կարծես թե պատերազմ չի եղել, ես զարմանում եմ այս մարդու ապուշության վրա, ես նաև զարմանում եմ այսօր Սերժ Սարգսյանն էր, տեղեկություն տարածվեց, որ լրագրողներից մեկի հետ զրույցում ասել էր, որ ինքը շարունակելու է 2008-ից մինչև 18 թվականի տեղի ունեցած բանակցային գործընթացը անհոգնել, ներկայացնել ժողովրդին, ես չեմ հասկանում, թե ինչու են ուզում վերջին 10 տարվա գործընթացը ներկայացնել ժողովրդին, ի պատասխան Նիկոլ Փաշինյանի ստերի, սա այն դեպքում, եթե Արցախյան այս ողբերգական ստատուս քվոն բացարձակապես որևէ բանակցային արդյունքի հետ, բանակցային գործընթացի հետ կապ չունի, այդ սա ուղղակի հետևանք է 44-օրյա դավադրության։ Ես նաև ուզում եմ նշել, որ վերջի նրա խոսքից մի փոքր հատված եմ ուզում ներկայացնել, այսօր ուղղակի Facebook-յան ընկերներից մեկը
մեկնաբանության մեջ նշել էր, որ վերջում ինչ-որ հետաքրքիր միտքը արտահայտել եւ իրոք վերջում բավական հետաքրքիր միտքը արտահայտեց, ասելով, որ 2000-ական թվականներին, երբ որ էլի խոսում էր ժուրնալիստերի մասին, անդադար գողում էր ժուրնալիստներին, որ տեսեք, իշքան վատ ժուրնալիստներ են, չեն գալիս հարցազրույցների, չեն մասնակցում, նախկինում ավելի վատ պայմաններ են եղել, բայց չեն գողոքել, եւ այդ համատեքստում նա նաեւ ներկայացնում էր, Սամադուրը ներկայացնում էր, որ 2000-ական թվականներին ինչ որ մի դեպք է եղել, երբ որ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները մտել էին ինչ որ խմբագրություն եւ արգրավել էին այնտեղից աթոռ համակարգիչ սեղան, եւ հետո պարզվել էր, երբ որ իրենք բողոքի ձայն էին բարձրացրել, Նիկոլ Փաշինյանը բողոքի ձայն էր բարձրացրել, պարզվել էր, որ այդ ամենը գտնվում է ազգային անվտանգության ծառայության բալանսի վրա, եւ այստեղ հարց է միած առաջանում. Եթե այդ ամեն ինչը գտնվել է ազգային անվտանգության ծառայության վրա, այդ իրերը հետաքրքիր է, թե Փաշինյան Նիկոլը ում բալանսի վրա է գտնվել այս երկար տարիներ, ում բալանսի վրա է գրված եղել Փաշինյան Նիկոլ իրը, այդ ջարդած աթոռը, այդ փչացած դուռը ում բալանսի վրա է եղել։ Ինքը ասում է, որ մենք ձայն բարձրացրեցինք եւ հասկացանք, որ այդ իրերը ազգային անվտանգության ծառայության բալանսի վրա են։ Հիմա ես եւ իմ նման շատ ու շատ մարդիկ իշխան ժամանակ այդ ձայն ենք բարձրացնում հասկանալու համար, թե այս իրը, այս առարկան ում բալանսի վրա է գրված։ Եվ կարծես թե ապարդյուն, բայց ես վստահ եմ, որ ինչպես որ ժամանակին Փաշինյան Նիկոլն է պարզել, որ այդ տաբուռետկաները եղել են գրանցված ազգային անվտանգության ծառայության բալանսին, այդպես էլ մենք կգա ժամանակ եւ արդեն հաստերով կիմանանք, թե Արարատ Միրզոյանը, Փաշինյան Նիկոլը, աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը, անվտանգության խորհրդի քարտուղարը եւ այսպես շարունակ, այս բանդան ում բալանսի վրա են եղել գրանցված, տեղական որ կազմակերպության բալանսի վրա են եղել գրանցված, միջազգային որ կազմակերպության բալանսի վրա են եղել գրանցված, եւ ովքեր են եղել այն մարդիկ, ովքեր այս սրիկաներին շպրտել են հայ ազգի վրա եւ չեն կարողանում ազատվել։ Պարոն Ամբարձյան, ձեզ համար հասկանալի էր Փաշինյանը ինչու էր փորձում նորից հայ ժողովրդին վախեցնել պատերազմով։ Ну այդ տրյուկը ճիշտ ասած առաջին անգամ չէ, որ սրանք անում են, կամ առաջին անգամ չէ, որ այս իշխանություններն են անում։ Փաշինյան Նիկոլը փորձում է, Փաշինյան Նիկոլը ունի պարտավորություններ, Արգելի Գորիս, եւ այդ պարտավորությունները կամ ինքը պիտի չկատարի, կամ ինքը պիտի չկատարի, այսինքն չէ իրականացնի, կամ պիտի իրականացնի գերակատարելով, երկու դեպքում պետք է պարտավորությունները խախտի։ Եվ հիմա կարծես թե ինքը ընտրել է այն ճանապարհը, որ այն ամենայնիվ կամ պետք է պարտավորությունը կատարի 100%-ով, կամ պարտավորությունը պետք է գերակատարի։ Եվ դրան հասնելու համար Փաշինյան Նիկոլը ամեն մի ստորություն կարող է անել, այդ թվում նաև պատերազմը։ Պատերազմի գնալով ես ուղղակի ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, որ 44-օրյա պատերազմից շատ քիչ ժամանակ է անցել դեռ, եւ Փաշինյանը այդ ժամանակ ամեն ինչ արեց, որպեսզի պատերազմը չդադարի, որպեսզի կարողանան իրենք հասնել իրենց ուզած տրամաբանական հանգրվանին, ամեն ինչ արեց, որպեսզի հրադադարի միջնորդությունները մերժի, ամեն ինչ արեց, որ 10-ի հոկտեմբերի հրադադարը խախտվի, եւ իմիջալյոց այդ գործողությունները, երբ որ Փաշինյան Նիկոլը անում էր, ինքը երկու օրը մեկ դուրս էր գալիս եւ այսպես կոչված քաղաքական գործիչներին, խմբերին եւ խմբակներին ասում էր, ուզում եք, կարող ենք պատերազմը կանգնեցնել, բայց պիտի այս զիջումը անենք եւ այն զիջումը անենք։ Ինչի՞ համար նա սա ասում։ Նա սա ասում էր, որովհետեւ գիտեր, որ պիտի գա ժամանակ եւ իրեն պիտի մեղադրեն պատերազմը չկանգնեցնելու համար, եւ ինքը պիտի հակադարձի, թե բայց այն ժամանակ ձեզ ասում էր, իմիջալյոց ազգային ժողովի առաջին իսկ պատերազմից հետո բանում նիստում, երբ որ ելույթ էր ունենում, այդ ժամանակվանից այս մարդը սկսել է այդ թեզը օգտագործել, կարող են կանգնեցնել պատերազմը, բայց պիտի զիջումներ անենք, պիտի զիջումներ անենք, հիմա էլ հակառակն ասում, չէ՞ կարող է հանկարծ նոր պատերազմ սկսվի, եւ այսպես շարունակ, այսինքն մանիպուլյացիաները Փաշինյան Նիկոլի կողմից շարունակվում են, եւ ցավոք սրտի ինչքան ինքը մնաց այդ մանիպուլյացիաները շարունակվել, եւ ցավոք սրտի ինչքան ինքը մնաց, մենք ունենալու ենք նոր կորուստներ, այդ թվում նաև անվերականգնելու։
Բանավարձական կարծեք թե երեք նաև Փաշինյանը վերջնականապես այսպես հրապարակային հայտարարեց որ պատրաստվում է այո հանձնել Բերձորը Սուսը Աղավնոն դուք էլ այդպես չնայած ուրիշ կերպ դժվար էր հասկանալ ուտ խոսքը ինչու հիմա այսինքն իրեն ստիպում են այդ հայտարարությունները անել ձեր գնահատմամբ սա ևս խոսում է Բերձորի հետ կապված բոլոր process-ները տեղի ունեցող Բերձորի հետ կապված process-ները ամրագրված է նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն հայտարարության 6-րդ կետում այդ 6-րդ կետում նախ նշվում է նախ Շուշին գրված է Շուշա այնտեղ գրված է որ կարիդոր նի բուդիտ զատրագի վշկորով Շուշու Շուշին երբ որ սկլանյացես անում երբեք Շուշու չի դառնում այդ Շուշու է դառնում Շուշան երբ որ ասանում ոլովում է այդ ժամանակ է դառնում Շուշու այդ 6-րդ կետը իմիջալյոց էս ցանկանան որպեսզի մեր հանրությունը լավ ծանոթանա այդ կետի հետ որտեղ Փաշինյան Նիկոլը կոնկրետ ընդունում է Շուշին որպես Շուշա ընդունում է որպես ադրբեջանական քաղաք եւ այդ տեքստի տակ է նաեւ ստորագրությունը բնականաբար դրել եւ այդ 6-րդ կետի վերջնամասում այնտեղ գրված է որ բան պիտի լինի պետք է կառուցվի Լաչինը Բերձորը շրջանցով այլ ճանապարհ այս տարվա սկզբին ադրբեջանի պատասխանատու պաշտոնյաներից մեկը հունվարին էր թե փետրվարին հունվարի վերջ կամ փետրվարի սկիզբ էր այդ տարի որ 30 քանի կիլոմետրանոց 37 կիլոմետրանոց ճանապարհից իրենք 26 կիլոմետր արդեն կառուցել են եւ այնտեղ 11 կիլոմետր էլ մնացել եւ այդ 11 կիլոմետրը պետք է կառուցեն բանը մինչեւ հուլիսի ամիսը եւ հիմա արդեն կառուցել վերջացրել են կարծես թե եւ պետք է ակեն այն ճանապարհը որով հիմա կապվում է Մայր Հայաստանին Արցախը եւ ռուսական դաշտային ծառայողները տեղափոխելու այդ նոր ճանապարհը իմիջալյոց սա նաեւ հնարավորություն է տալու Ադրբեջանի ղեկավարությանը որպեսզի այդ նոր կառուցվելիք ճանապարհը ուղիղ կապեն Զանգեզուր Զանգեզուրի այսպես կոչված միջանցքի հետ ինչ առումով կապել այսինքն եթե Զանգեզուրի միջանցքը բացվում է այդ ճանապարհը անխափան աշխատում է եթե Զանգեզուրի միջանցքի հետ կապված ինչ-որ խնդիրներ են առաջանում իհարկե այդ ճանապարհի հետ եւս ընդհանրում խնդիրներ կառաջանան այսինքն Ալիևը շարունակում է դիվանագիտական իրույթում հաղթանակներ տանել մեկը մեկի հետևից իմիջալյոց սա պետք է ասեմ որ ոչ միայն պատերազմից հետո տեղի ունեցավ դիվանագիտական իրենց հաղթանակներ, այլ պատերազմից նաև առաջ դուք կարող եք հիշել Մյունխենյան, Փաշինյանի Մյունխենյան ելույթները, Մյունխենյան զառանցանքները, դեպատները Ալիևի հետ, երբ որ Ալիևը ոտքերը եւ բերանը 180 աստիճանով բացել եւ ծիծաղում էր այս խեղ կատակի վրա, դուք կարող եք հիշել հետո Մյունխենյան թեզեր, այս ազնվորությունը սկսեց գրել 6 կետան կետ կազմված 4 թեզեր որտեղ խոսում էր միկրո հեղափոխության մասին, մակրո հեղափոխության մասին, ճեղքումների մասին էր խոսում եւ եւս մեկ անգամ արժանանում էր միջազգային հանրության եւ այդ թվում նաեւ ներսում Հայաստանի մարդկանց ծաղրին էր առաջանում բանը ծաղրին էր առաջանում այդ ամենի հետ կապված դուք կարող եք հիշել Ռուսաստանի դաշնությունում Հայաստանի Դեսպանի հարցազրույցը Էրբեկային, որտեղ ուղղակի խայտառակ հարցազրույցներ էր տալիս, այսինքն ճիշտը մեր ձեռը, մեր դիվանագիտները այն ներկայացնում էին թերի ձևով եւ սխալ ձևով եւ դրանից հետո ինչ որ մեկը ով դիվանագիտության է, իշխան գիտեմ առհասարակ առաջություն չի ունեցել, իշխան գիտեմ ավելի շատ ինքը բանը առաջություն է ունեցել երկարվեստի հետ Ռուսաստանում Ադրբեջանի դեսպան Պոլատ Գյուլբուլոգին կարողանում էր նույն հերոստանգերությունը հարցազրույց տալ, բայց իրենց սխալը ներկայացնել ամբողջ աշխարհին այնպես, կարծես թե կողքից նայողի մոտ տպավորություն էր ստեղծում, որ այս կոնֆլիկտում սխալը հայերն են եւ ճիշտը ադրբեջանցիներն են։ Այսինքն այս դիվանագիտական տարածության մեջ տեղի ունեցող պարտությունները սկսվել էին դեռ պատերազմից առաջ եւ շարունակվում են առայիսով։ Փաշինյանը ելեմ ասում ամեն ինչ անելու է, որպեսզի իր ստանձնած պարտավորությունները այս ընթացքում բանա նույնիսկ պատերազմի գնով եթե պետք է պատերազմի իրականություն դարձնի շատ լավ պարոն Համբարձյան եւ վերջում եթե հնարավոր է շատ կարճ դուք եթե լինեիք որևէ լրատվամիջոցի լրագրող կամ խմբագիր ով ներկա կլիներ ժողովրդաբար ներկա կլիներ Փաշինյանի ասուլիսին ի՞նչ հարց կտայիք Փաշինյանին ըստ ձեր մեկ հարցը ես այդ մեկ հարցը հետևյալն է, ես կուզենայի Փաշինյան Նիկոլին հարցնել, թե այդ ինչպես է ստացվել, որ ինքը կարողացել է
իրականացնել ընդդիմադիր քաղաքական գործի եւ ազգային անվտանգության ծառայության գործակալի կամ ազգային անվտանգության ծառայության ուղիղ վերահսկողության տակ գործած անձի առաջին հայացքից անհամատեղելի գործունեություն։ Շնորհակալ եմ պարոն Ամբարձումյան, ես հիշեցնեմ, որ զրուցում էի քաղաքական գործիչ Արթուր Ամբարձումյանից, տեսություն կանգնեք։